2023 թվականի հունվարի 19-ին լրանում է Հայաստանի Հանրապետության միջազգային ճանաչման 103-ամյակը։ 1920 թվականի այսօրը Ազգերի լիգան, Անտանտայի դաշնակից պետությունների բարձրագույն խորհուրդը Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի առաջնորդությամբ Փարիզի Վեհաժողովում պաշտոնապես ճանաչեց Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Այդ պահին նորանկախ Հայաստանի կազմում ներառվում էին Կարսը, Սարիղամիշը, Անին, Նախիջևանը և այլ քաղաքներ։ Մեկ դար շարունակ այս կարևոր փաստը մեր պատմության բազմաթիվ այլ փառավոր էջերի շարքում թաքցվում էր հանրությունից կամ կեղծվում էր օտար զավթիչների կողմից։ Բանն այն է, որ 1990 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրն, ինչպես և 1991 թվականի սահմանադրության առ այսօր գործող ձևակերպմամբ Հայաստանը ոչ թե 1918 թվականի առաջին հանրապետության, այլև Սովետական Հայաստանի իրավահաջորդն է, պարզապես վերանվանվելով ՀԽՍՀ-ից Հայաստանի Հանրապետություն։ Այժմ Արևմտյան Հայաստանն է միջազգային հանրության առջև ներկայանում որպես Հայաստանի առաջին հանրապետության շարունակական պետություն։ Այսպիսով միջազգային իրավունքով հաստատված պահանջատիրությունը տարածքային խնդիրները տեղափոխելով ռազմաքաղաքական հակամարտության դաշտից դեպի իրավական ոլորտ և նպաստում հարցի խաղաղ լուծմանը։ Armenia Abrahamian, Assemblée des Arméniens de Arménie Occidentale. So Armenia Abrahamian, you have the floor. Pour votre élection, je voudrais remercier les experts concernant le rapport en cours d'élaboration qui nous a été présenté sur le point 3 de l'ordre du jour, et je constate néanmoins que mon dossier juridique envoyé le 31 janvier 2022, comme demandé et dont vous avez bien accusé réception, n'a pas fait l'objet pour le moment d'une prise en compte dans ce rapport. Այն բանից հետո, երբ 1919 թվականի փետրվարի 26-ին Պողոս Նուբար Փաշան հուշագիր ներկայացրեց Վերսալի խաղաղության կոնֆերանսին և 1919 թվականի մայիսի 15-ին կազմեց կառավարություն, 1920 թվականի հունվարի 19-ին Հայաստանը դեֆակտո ճանաչվեց Արևմտյան Հայաստանի տարածքում։ Այնուհետև Սանրեմոյի համաժողովի շրջանակներում Հայաստանը դե յուրե ճանաչվեց որպես դաշնակից և միացյալ տերությունների մաս, երբ Գերագույն խորհուրդը Թուրքիային ստորագրելու համար ներկայացրեց Սևրի դաշնագիրը։ Թուրքիան նոր հայկական պետությունը ճանաչել է 1920 թվականի հունիսի 25-ին, որոշում է կայացվել, որ հայկական պետության մայրաքաղաքը լինելու է Կարինը։ Այնուհետև Սևրի դաշնագիրը ստորագրվեց Թուրքիայի դաշնակից և ասոցացված տերությունների ու Հայաստանի կողմից 1920 թվականի օգոստոսի 10-ին, որի համաձայն հայկական պետությունը ճանաչվեց ինքնիշխան և անկախ, ինչպես դա արել էին դաշնակից տերությունները Արևմտյան Հայաստանի գավառների նկատմամբ։ 1920 թվականի նոյեմբերի 22-ին Միացյալ Նահանգների 28-րդ նախագահ Վուդրո Վիլսոնի ստորագրած արբիտրաժային որոշումը վերջնականապես լուծեց Արևմտյան Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանների հարցը։ Ի պատասխան բազմաթիվ հայտարարությունների Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը առանց վարանելու հիշեցնում է, որ Ֆրանսիան արդեն ճանաչել է Հայաստանի անկախությունը հայերի դեմ իրագործված ցեղասպանությունից հետո։ Դեֆակտո 1920 թվականի հունվարի 19-ին Արևմտյան Հայաստանի տարածքում ներառյալ Արցախը, 1920 թվականի ապրիլին Սանրեմոյում կայացած համաժողովի ժամանակ, այնուհետև դե յուրե 1920 թվականի մայիսի 11-ին։